ամերիկաբնակ քանդակագործ գեղանկարիչ Ռաֆի Մուսախանյանն է, ով իր առավոտները սկսում է ապագայի մասին մտորելով և անելիքները նախանշելով։ Հանդարտ և հավասարակշռված մեր հայրենակցի գործերում զարմանալիորեն գերակշռում են պայքարն ու վայրիվերումները, բնականն ու երևակայականը։ Չէ, չէ, որովհետև վարպետ հասկացողությունը մի քիչ ճնշող է։ Պատասխանատվության։ Իմ մեջ ես ունեմ մի հիմք, որի վրա ես հենված եմ ու ես դրա վրա եմ կարողանում աշխատեմ։ Եթե ես ինձ համարեմ որպես վարպետ այսօրվա, ես անելիք չունեմ արդեն։ Բայց ես անելիք էլ շատ ունեմ։ Չեմ ուզում ինձ համարեմ վարպետ։ Լոս Անջելեսի նրա արվեստանոցում էինք։ Արվեստանոցը կոկիկ էր, ամեն բան տեղում, ինչպես իր ներաշխարհն է, իսկ ինքը հանդարտ ու պատրաստ անկեղծ զրույցի։ Մթնոլորտը մեզ էլ վարակեց այդ շնչով և տարավ դեպի քանդակի ու նկարչության անեզր աշխարհը, որտեղ Ռաֆի Մուսախանյանն է, իր յուրօրինակ գործերով և ապագայի ծրագրերով։ Վրձինը ես չեմ տեսնում որպես վրձին։ Ինչ է տեսնում։ Տեսնում եմ որպես գործիք, որի միջոցով պետքա ասվի ասելիքը, բայց ես չեմ սիրում զգամ վրձինի հարվածը, վրձինի հետքը չեմ սիրում ես, վրձինը զրուցում եք, թե ինքն ինչ եք ուզում իրանից, պահանջում իրանից, հատեն փորձում եք այդ պահանջը ներկայացնել քո ձեռքի միջոցով, որտեղ աչքը տեսնելով հաղորդում է մտքին, միտքը հաղորդում է ձեռքին, ձեռքը արդեն ներկայացնում, որ աչքը արդեն ապացուցում է տեսածս և կարվածը համապատասխանում է իմ մտքին դեպքին։ Հայրիկիս պապիկը դարբին այլ է, դե Պարսկաստանում են էլ են, Գուլիզարդ գյուղից, հետո տեղափոխվել են Թեհրան, Թեհրանում նոր արդեն ծնվել ենք, ու 7-8 տարեկանից տեղափոխվել ենք Հայաստան, 68 թվին տեղափոխվել ենք Հայաստան։ Հետասար տարիներին ավելի շատ զգացմունքային, ասենք վելուցական ունի վրա երաշխատանք, աշխատանքը, զգացմունքը շատ ավելին էր, բայց մեզ վերջի 10 տարիների ընթացքում ավելի շատ իրական ապրելակերպը ինչ ձևով կարող եմ, ինչ եմ զգում ես, ինչ եմ զգում և ինչ ձևով կարող եմ մատուցեմ։ Հիմա այդ ժամանակը թե ինչ է թելադրում, արդեն ես 10 տարին ինձ շատ մեծ փոփոխություն է լավ իմ մոտ, որ ես ստապ տվեցի արդեն ցուցադրվել, որտեղ զգացի արդեն մի հատ լուրջ խնդիր առաջ գալի ինձ մոտ, որը որ անցյալի արված բեմական կամ ասենք զգացմունքային դեկորատիվ ձևի մեջ ինձ չի բավարարում, արդեն կար մի հատ խնդիր, որ ինչ ձևով կարող եմ ժամանակը ներկայացնեմ, որ իմն է, այս օրը սա, որն է այդ իմ օրը, որն է այն օրը, որը ես եմ զգում, այդ էներգիան, այդ ասելիքը, փորձել եմ դրա մեջ տեղավորվեմ։ Նրա աշխատանքներում գերիշխում է աբստրակցիոնիզմը, սակայն այն միաձուլված է բոլոր ժամանակների իրականությունների հետ։ Ես ինձ ստեղծվեց Երևանի արվեստանոցում, հենց այն ժամանակ, որ ասենք բայրակտարների, ասենք այդ ժամանակաշրջանը, որ ասենք զինվորները իրոք չգիտեինք, թե ինչ ա կատարվում և ասում են, խփում են, գալիս են, կոտեմ մենք ձայներ էինք լսում շատ ժամանակ, ասենք թե ներկա չես, այդ ձայների ու այդ ասենք բայրակտար հասկացողությունը, որ անորոշությունից ա գալի, ինչ-որ տեղից է, ինչ-որ ձևի մեջ ա, ու չէին կարողանում ասենք փախուշ չկար դրանից։ Ես ասենք այս աշխատանքը հենց այդ ընթացքում մի երկու օրվա մեջ կատարվեց, ես փորձեցի ասենք այդ ձայնային այդ վիճակը ոնց կարող եմ ասենք այդ շրջանում դարձավ այս փոքր մոնումենտալ ձևը, որ ասենք մատուցվեց ստեղի սկուտերի վրա, ասենք ինչ ձևով այդ զոհերը ինչ ձևով ասենք մատուցվեցին։ Thank you.
Ես կերպարներ էի մանգալի, որ ինչ ձևով կարող ես ուժը ներկայացնես, ես փորձել եմ ռեալիստական կարողանում եմ, տեսնեմ ես իրավիճակը, ես էներգիան, հետո նոր կարողանամ իրա վերացականը, ինչ ձևով եմ ես պատկերացրել ռեալիստի մեջ, ինչ ձևով կարող եմ տամ աբստրակտ իրա ֆորմալիտիկ ձևի մեջ։ Մեր ընտանիքի վիճակը մի շրջան փոխվեց, ունեցանք մի հատ անսպասելի հիվանդություն կնոջս մոտ, հոգեբանորեն, ինչ ձևով ես կփորձեի, ասենք իմ այս աշխատանքներից մեծամանությունը այդ շրջանը, այս երկու տարվա շրջանը, որ փորձել ենք, ասենք, որպես ընտանիքի այդ իրավիճակը, ինչ ձևով ես կարող եմ իմ ապրելաձևը, ասելիքս ինչ ձևով կարող եմ ասեմ, որ ուշադիր նայեք, կա մի հատ զգացմունք, որը ընտանիքի հետ է կապված, նորից պայքարի էլեմենտն է, բայց մեր ընտանեկան է իրավիճակի ձևի մեջ։ Ռաֆի Մուսախանյանը երկար տարիներ ապրում է Միացյալ Նահանգներում, սակայն կապը հայրենիքի հետ չի կտրել։ Վկայությունը 2022 թվականի Երևանում անցկացված նրա գործերի անհատական ցուցադրությունն էր, որը կրում էր անորոշություն խորագիրը։ Ցուցահանդեսին ներկայացված էին քանդակագործի վերջին տարիների աշխատանքները, որոնք ցույց էին տալիս Ռաֆի Մուսախանյան արվեստագետի մտահոգությունները, անհանգստություններն ու հոգեվիճակը, համավարակ, պատերազմ, ապագայի նկատմամբ անորոշություն եւ այլն։ Մենք առաջներ ասենք հեռախոս չունեինք, չէ՞, որ կարողանանք վրեն հեռախոսով ասենք ամեն ինչը տեսնենք, ասենք թեգուս ֆիլմեր նայենք, թեգուս բան, այսօր կա ինֆորմացիան 100%-ով ավելացել է ինֆորմացիան, բայց ո՞նց կլինի աշխատանքի մեջ այդ ինֆորմացիան չներկայացնես։ Ոնց կլի, ուրեմն դու ժամանակի մեջ չես ապրում։ Ես ոչ մի բան, ասենք, արվեստաբաններին չեմ տվել, ասենք, ինֆորմացիա, ես ինչ եմ անում։ Ես փորձել եմ իրանցից ստանամ, ինչ են զգում։ Ու որոշների մոտ իրոքը ստացվեց մի բան, որով ես հիմք հանդիսացավ ինձ համար, որ հատուկ էր իմ ասելիքներին, ոչ թե հատուկ էր իմ ցանկությանը, այլ հատուկ էր իմ գործերին, ասելիքը, որը ես այդ նպատակը ունեի, ոչ թե 100%-ով, եթե 25-30%, 30% նույնիսկ եթե այդ միտքը համապատասխանում է, ես դրանով ուրախանում եմ, որտեվ ասելիքս ինչ-որ տեղ տեղ հասնում, ինչ որ անում արվում է, այսօրվա ժամանակաշրջանի շունչն եմ փորձում ներկայացնել։ Դա լինի, եթե ես լինեմ Հայաստանում, իրավիճակում, որտեվ ես գնում եմ առևտուր անելու, թեկուզ կանաչին ես եմ գնում ընդե խանութից գնելու, ես եմ գնում իմ առևտուրն անելու, հենց այդ զրույցը ինձ թեմայ է տալի, չեք պատկերացնում, ասենք, ստեղ գնում եմ առևտուր անելու, ես ուրիշ ձև առևտուրը, ստե գնում եմ ուրիշ ձև այդ առևտուրը, ես այդ տարբերությունը զգում եմ։ Յուրաքանչյուր արվեստին մոտ կանգնած մարդ ունի իր ներշնչման աղբյուրը։ Սա էլ իմ բոստանը։ Ռաֆի Մուսախանյանի ներշնչող ուժը նրա կինն է, տիկին Մարիան։ Հենց նրա ժպիտն է յուրաքանչյուր բացվող օրվա հետ նրան ուժ տալիս, ուղեկցում տաղանդավոր արվեստագետին դեպի ստեղծագործական առօրյա։ Այնպես ստացվեց, որ առողջական պատճառներով, ուրեմն ես գործս բիզնեսը փակեցի, ունեի հարսանյացրա, և Ռաֆին պատրաստեց ինձ, որ ես զբաղվեմ այս գեղեցկությունը, և ամեն օր ես զբաղվում եմ սրանով, ամեն ինչ աճեցնում եմ սերմերից, սերմերը բերվում է Հայաստանից։ Արդեն շուտով երկու ամսից կլինի 40 տարի, որ ամուսնացած ենք։ Ունենք երկու բալիկ, այսինքն բալիկ, որ շատ մեծ են արդեն, երկու տղաներ, կրթված, երկուսն էլ մեծը նկարիչ քանդակագործ է, պապայի հետքերով, իսկ փոքրը ստեղագործ է։ Ինչպես եք կարողացել 40 տարի հաղթահարել ձեր միությունը, չէ՞ որ միություն պահելը դա ամենօրյա աշխատանքի ռեժիմ է։ Փոխադարձ սիրո և փոխադարձ օգնության, իր վստահել, հավատալ։ Բայց այդ ամեն ինչի հիմքում ընկածա, թե հարցին ինչ ձևով ես մոտենում։ Ասենք, անհնարին է, որ խնդիրներ չլինի, անհնարին է, որ ամեն ինչը սահուն լինի, բայց ամեն ինչին լուծում կա, շատ
պարզ ձևի մեջ, եթե կա խնդիր, կա կադրալուծումը, որը պետք է շատ հանգիստ ձևով արվի։ Այն ընտանիքներն են կարողանում հեշտությամբ խնդիրը ավելի հեշտությամբ ընկալեն ու հաշտությամբ հաշտվեն իրավիճակին, երբ որ փորձում են լուծումը երկ կողմանի մտածեն։ Չշտապեն որոշումներ հանելուց, չփորձեն մեղադրել մեկը մյուսին, այլ մտածեն, որ միասին են ու հարցը պետք է միասին լուծվի։ Արգիշտին արդեն ակադեմիան ավարտ է, ու արդեն ինքը աշխատում է, բայց ինքը գիտեք երիտասարդ է, բայց իր երիտասարդ մտածելաձևի մեջ շատ ավելի լուրջ է, շատ ավելի խիստ է մոտենում հարցին, քան ես եմ մոտենում։ Այո, երևի ժամանակը ինքը կորոշի, ինձ համար չեմ ուզենա ես իրան ներկայացնեմ, ինքն ունի իր ասելիքը, ինքը ես չեմ ուզենա ինչ-որ բանով առաջ ընգնեմ, ինքը ժամանակ կգա, ինքը արդեն կասի իրեն իր ասելիքը, որտեվ զգում է պատասխանատվություն, ամենակարևորը։ Ես միշտ խուսափել եմ երեխեքին սովորացնելուց, ասել եմ ինչ ես զգում, ինչ-որ զգում ես, դու ներկայացրու 100%-ով, ես վստահ եմ, որ դրա մեջ կլինի մի զգացմունք, որը որ հատուկ կլինի իրան, ոչ թե իմ ինձ կլնի, այդ իրա մտածելա ձևի մեջ, տվյալ անձի, դա գուզի իմ լինի իմ երեխեն կամ ինչ-որ մեկը։ Ռաֆի Մուսախանյանը երկար տարիներ աշխատել է ամերիկյան կինոարտադրությունում որպես դեկորատոր նկարիչ։ Իր գիտելիքների, տաղանդի և քրտնաջան աշխատանքի շնորհիվ կարողացել ձեռագիր կերտել։ Այդ շրջանում, որ բեմական մտածելա ձևը որ կար, ասենք ֆիլմերում որ կայի շատ էր, ասենք դիզայներներ այդ զրույցը կամ ասենք այդ բեմական դիզայնինգի աշխատանքներ անելը, ինձ բերեց մի դետալի, որ ասենք միտքը ինչ ձևով կարող են որպես բեմ ներկայացնել։ Շատ են աշխատանքները, բայց տեղեր կա ասենք փոքր դետալ, տեղեր կա ասենք 30% ամբողջ ֆիլմին է, տեղեր կա ասենք 10% տեղեր կա։ Մոտ 50-ից ավել ֆիլմերի մեջ ունեցել եմ։ Այսօր տաղանդավոր արվեստագետն աշխատում է հետաքրքիր կտավների և քանդակների վրա։ Ես միշտ ասում եմ վերացական արվեստը իրականությունից դուրս չի։ Օրինակ մարդիկ կան բարերով, նախադասություններով կամ քառատողերով կամ դրանով են կարողանում ներկայացնել գրելով։ Մարդիկ կան ֆիլմի մեջ դետալներով են կարողանում ներկայացնել շարժումներով։ Հիմա կոնկրետ նկարի քանդակի մեջ էլ իր լեզուն կա։ Մարդիկ կան, որոնք ասենք իրենց փորձառությունը տալիս է երաժշտական լարերի վրա, այդ զգացմունքը, այդ լարերը խաղացնելով, երաժշտական ձայնը բարձրացնելով, իջացնելով, սրելով, ասենք այս ամեն ինչով ստեղծեն մի հատ տրամադրություն, որը իրենք ցանկանում են, օրինակ հիմա մերն էլ կախված է գույնի, ֆորմայի, ձևի մեջ։ Հասկանալ հասկացողությունը, դա հարաբերական է ինչի համար։ Հետո ես հարցնում եմ, ասում եմ, օրինակ ինչ ես տեսնում աշխատանքում, ասում է էս եմ տեսնում, հետո ինչ ես տեսնում, ասում է հետո ես եմ տեսնում, չէ, որտեղ դու եթե որպես մասնագետ տվել ես այդ քայլերը, ինքը այդ քայլերով է գնում, ինչն է շեշտը դրված, ինչ է ուզում ասի, արդեն ասում եմ դու պատմեցիր, կարիք չկա ես քեզ ասեմ, ինչ որ դու զգում էիր հենց այդ է։ Դրա համար ասենք աբստրակտ հասկացողությունը հենց տրամադրությունից է, օրինակ ինչ ձևով կբացատրես, ասենք ատամացավ ինչ ձևով կներկայացնես գույնով։ Մեր հայրենակցին հանդիպեցինք նաև Երևանում, Երևանի նրա արվեստանոցում։ Ինչպես ինքն է ասում, իմ երևանյան և ամերիկյան գործերը երբեք չեն հանդիպում միմյանց։ Նրա գործերում գույների պակաս չկա, վառ ու աչքի ընկնող երանգներից մինչև ավելի մեղմ ու հանգիստ գույներ։ Իսկ քանդակներն ավելի ընդգծված ու մարմնավորված, ասես կտավների շարունակությունը լինեն։ Դեմս դե գալիս ես ասենք ուրիշ միջավայրա, ուրիշ հոգեբանությունա, թե ընկերական, թե ասենք առօրյա կյանքի, ասենք փորձում ես այդ իրավիճակից հանես են համը, այն զգացմունքները, որ կարողանում ես ներկայացնել, ցանկություն ունես ասենք ներկայացնելու,
թե ասենք հավաքույթ է լինում, թե հանդիպում է լինում, թե ասենք քաղաքային կամ ասենք կենցաղային ինչ-որ փոփոխություններ կամ ինչ-որ բաներ է կատարվում, առօրյայից, առօրյայից վերցվում այն, ինչ որ զգում եմ, կարողանում եմ ասենք թեմատիկ ձևի մեջ ներկայացնել։ Պատրաստվում ենք սեպտեմբեր ամսին ցուցահանդեսին, որը կայանալու է Դվին հյուրանոցում, սեպտեմբեր 15-ից մինչև 25-ը լինելու է ցուցահանդեսը։ Փորձում ենք նոր տվյալ ժամանակաշրջանի իրականությունը ներկայացնենք։ Նոր աշխատանքներ ասելով, ասենք անցյալ ցուցահանդեսից զատ, ասենք այս ընթացքում ինչը կատարվում է, այդ աշխատանքներն են ներկայացվում հիմնականում, կան այն աշխատանքներից, թե քանդակ թե նկար անցյալ ցուցահանդեսից, բայց հիմնականում ասենք աշխատում եմ նորերը պետք է ցուցադրվի, ինչ որ այս ցուցահանդեսից հետո աշխատելու եմ։ Հանդարտ, բայց պայքարող, եթերային, սակայն շատ իրական։ Մարդ, որ իր գիտակցական ողջ կյանքը կապել է գույների, տարբեր նյութերի, կտավների և յուրօրինակ քանդակների հետ, դրանք դարձնելով իր ներքին խռովությունների, հույզերի և ապրումների արտահայտման ձևերը։ Նրա գործերը շատերն են փորձել բացահայտել։ Նա ներքին պայքարի մեջ է, ռեալիզմի և աբստրակցիայի դեմ, վերջում ստացվում է կերպար, որն ավելի իրական է։ Կյանքում բոլոր տեղի ունեցող իրադարձություններն արձագանքվում են նրա գործերում։ Յուրաքանչյուր նյութի մոտենում է մեծ պատասխանատվությամբ։ Այդ ամբողջ արվեստի պատմության մեջ, երբ որ նորություն է ուզեցի, ասենք խոսքը նոր է էլի, անցյալի հետ չի ընդունվի արագ վիճակում կամ չի կարդացվի, որտեղ ասել են ոնց կլինի էսի լինի սենց, ոնց կլինի էսի լինի, բայց ես սրանից փախած եմ, չեմ ուզում այդ մասին մտածեմ, ուզում եմ մտածեմ այս դետալը ստե պետք է լինի, թե չէ, ես զգում եմ այս կետը ինձ պետք է, թե չէ, այդ ժամանակ դնում եմ առանց մտածելու, առանց ինչ-որ բաներ անցյալից մտածելու, որ կարելի է, թե չի կարելի, բայց խոսքը ստեղ եմ հասցնում, թե չէ, այդ դա եմ մտա, որտև այսօր ծայրեղություն է, մենք Facebook-ի, եթե մի հատ Facebook-ը թերթում ես, մի 3 րոպե դուք անցնեք Facebook-ով, կարող եմ ասեմ երևի մի 200-300 թեմա թե շոշապեք, աշկի տակով անցացնեք, ես ոնց կարելի այս, ես ինչ ձևով կարող ես ես իրավիճակ մատուցես, ինչ ձևով դու զգում ես, դու արդեն եթե կա, ուրեմն նշանակում է ազդում է քո վրա, եթե ազդում է ինչ ձևով ազդում, ինչ է քեզ մատուցում, ինչ է քեզ ներ, այս վիճակ ոնց կարող ես մատուցես։ Այսպիսին էր մեր ժամանակի տաղանդավոր արվեստագետներից մեկը, Վրձնի վարպետը, Ռաֆի Մուսախանյանը։ Այսպիսին էր մեր հայկական ներուժը։